Ալա Պրով, լորում արձում շուրջ 10 տարվա աշխատանքային փորձ և ձեռքբերված վստահություն մետաղապլաստեդերների և պատուհանների արտադրության ոլորտում։ Ալա Պրով, հմուտ մասնագետներ, երաշխիքային սպասարկում, ինչպես նաև նվերներ, հակամիջատային ցանց, բարդ հական կամ պատուհանագոգ, լորում արձում անվճար չափագրում, նախագծում, տեղափոխում և տեղադրում։ Ալա Պրով, բարձր որակ, ցածր գներ, հասցե քաղաք Վանաձոր, Վարդանանց 1A։Ձեր ծերբնական հմայքն ու ձեր բացառիկությամբ դարձեք անկրկնելի։ Ամեն արևը, the sins of the past have come, see how they sit down together. Գույների ներդաշնակությամբ ստեղծեք ձեր ինքնատիպ ոճը։ Արմվի, թող ոճը ձեզ հարմարվի։ Եվ բնականաբար աշխատանքս գնահատվել է ղեկավարության կողմից, միշտ։ Իսկ եթե ղեկավարությունը մի կողմ դնենք, այլ հասարակության կողմից չէ՞ որ հասարակության կողմից էլ է գնահատվել։ Ամեն դեպքում ես վստահ եմ, որ ցանկացած մարդ, եթե նվիրվում է իրեն աշխատանքին, անպայման պիտի գնահատվի։ Այսինքն լիարժեք նվիրված աշխատանքին, մարդը չի կարող չնկատվել։ Իսկ որ դեպքում են նվիրվում։ Իմ պարագայում բոլոր դեպքերում նվիրվել եմ, ես չեմ սպասել ոչ մի բանի, ես նվիրվել եմ, իրոք նվիրվել եմ։ Հիմա ընտանիքի կողմից խոսենք, ընտանիքը եթե դա ինչ-որ պակաս զգացել է, չէ, ուշադրության կամ ժամանակի։ Նախ աշխատել եմ, որ հնարավորինս ընտանիքիս այդ պակասը շատ չերևա, աշխատել եմ հնարավորինս, բայց իրոք ամուսինս այդ հարցում ինչ շատ է օգնել։ Եթե նրա այդ թիկունքը ես չզգայի, ինձ թվում է, որ չէի կարողանա նվիրվել այդ աստիճան։ Եվ առհասարակ կհրաժարվեի աշխատանքից, եթե ես զգայի, որ աշխատանքի մեջ թերանում եմ։ Կհրաժարվեի, չէի աշխատի, որպես տնորեն նկատի ունեմ։ Որովհետև եթե դասարան եմ մտնում որպես ուսուցիչ, որպես դասատու, ես ամբողջությամբ երեխաների հետ եմ։ Դա ի վերջո կարող ես, չէ՞, սահմանափակ ժամեր վերցնել։ Ահա, բայց չտրվել ինքան, ինչքան որ ամբողջությամբ եմ նվիրվել, ինչքան որ, չգիտեմ, շատ ծանրաբեռնված աշխատել եմ, միշտ։ Գուցե ծաղելի թվա, բայց 3 երեխաներից ունեցել եմ եւ ոչ մի ֆիզիոլոգիական արցակուրդներից չեմ օգտվել։ Փաշտիդան տատիկ եմ ունեցել, որ իրոք շատ օգնել է, շատ։ Եթե չլիներ այդ օգնությունը, երևի թե չկարողանայի օգնել։ Իսկ ձեր դասերակցությունը, այսինքն ձեր ծնողների կողմից։ Նախ ասեմ, որ ծնողների կողմից ասեմ, որ շատ վաղ մանկուց հայր չեմ տեսել, չեմ ունեցել։ Չեմ ունեցել, այսինքն ունեցել եմ, բայց չեմ տեսել հայր։ Մայրս է հիմնականում զբաղվել իմ դասերակցությամբ եւ ամբողջությամբ իր ամբողջ կյանքը նվիրել է ինձ, իմ մայրս։ Բայց ունեցել եմ տատիկ, պապիկ մայրական կողմից, որոնք միշտ մեզ հետ են եղել եւ այդ պակասը միշտ լրացրել են։ Ցիտայվան է սիրուն ասում, ասում է, երբ որ երեխաները ու ծնողները 3 էտապ են անցնում, սկզբից սիրում են երեխաները, հետո մեղադրում են, հետո խղճում են։ Էտապները ձեր կյանքում եղել են, թե դուք շրջանցել եք դրանք։ Չէ, ասի, որ շրջանցել եմ։ Ձեր խոսքերը լրի բնութագրում են իմ անցած երկար ճանապարհը։ Չէ, չեմ շրջանցել, հեշտ չի եղել համենայն դեպս, անցած ճանապարհս հեշտ չի եղել։ Նու մանկությունս կարող եմ ասել շատ անհոգի անցել, չեմ զգացել, բայց հիմա եթե հարցնեք, օրինակ, երբ որ ամուսնացել եմ, ես ցանկացել եմ, որ անպայման, որ ամեն դեպքում երեխաներս պետք է հայր ունենան,
Այսինքն չքան պիտի ծայրաստիճան վիճակ լիներ, որ մեղադրում եմ այն կանանց, որոնք որ համբերատար չեն։ Չգիտեմ, միտքս կարողացա ճիշտ ձևով ներկայացնել, բայց ցանկություն ուզա եղել, որ երեխաներս հայր ունենան։ Առհասարակ կնոջ համար համբերատար լինելը մեկ էլ շատ դժվար է լինում, բայց չէ, համբերության հետ էլ ինչ պետք է ունենա կինը, որ կարողանա։ Ես կարծում եմ, որ ուժեղ մարդն է համբերատար, համբերատարության հետ միասին, ճիշտը որ ասեմ, ունեմ խիղճ, և կարծում եմ, որ եթե յուրաքանչյուրի մեջ խիղճը լինի, խղճի, խղճալու հատկությունը, ինչից որ շատ շատերը խուսափում են, խիղճ բառը ես չգիտեմ ինչ որ շատ չեն դրական նայում, բայց ես կարծում եմ, եթե խիղճը կա և համբերությունը կա, դու կարող ես ամեն դժվարություն հաղթահարել։ Կյանքում ամենամեծ դժվարությունը, որ դուք հաղթահարել եք ու համարում եք, որ դա ձերն է ու էլ ոչ մեկինը։ Դժվարանում եմ ասել, որտև իրոք անցած ճանապարհս դժվար է եղել, դժվարությունների միշտ եմ հանդիպել, ինչ հաջողություն, որ ունեցել եմ քրտնաջան աշխատանքի շնորհիվ, այսինքն հենց այնպես ինչ չի տրվել այդ հաջողությունը, կամ չգիտեմ։ Ինչ կփոխեիք, եթե հնարավորություն ունենայիք մեկ անգամ ևս ապրել։ Եթե ոչ մի բան, ես իմ կյանքից դժգոհ չեմ, ես գոհ եմ, որովհետև ունեմ լավ ընտանիք, լավ երեխաներ, լավ ամուսին, որ ինձ թիկունք է, ես դժգոհելու ոչինչ չունեմ, լավ աշխատանք, բոլորի կողմից գնահատված, ծնողների, աշակերտների կողմից գնահատված, սա հենց այնպես խոսքեր չեն, անկեղծոր են։ Եվ խիստ և բարի, վիճակ մտնող, գուցե և դա թուլություն է համարվում, բայց կարծում եմ, որ կարողացել եմ տարիների ընթացքում այնպիսի ղեկավար լինել, եթե չսիրեն գոնե հարգել, իհարկե չսիրողները կլինեն, չհարգողները կլինեն, դա չի բացառվում, բայց ինքս քննադատ եմ եղել նախ իմ պահանջելու դեպքում, նախ ինձնից եմ պահանջել, և եթե ինչ-որ որևիցե մեկի սրտով չի խոսքի, որպես ղեկավարի դիտողությունս, կարծում եմ իրենք իրենց մեջ կգտնեն ուժ ու հարցնեն, չէ, որ ինքն էլ իրեն հանդեպ այդպիսին է։ Ես ինքս իմ հանդեպ շատ պահանջկոտ եմ, աշխատանքում էլ եմ շատ պահանջկոտ։ Սխալներ, որոնք որ մի գուցե կյանքի ընթացքում գործել եք, բայց կուզենայիք, որ ձեր երեխաները, ձեր սաները, ձեր շրջապատի մարդիկ էլ չգործեն ձեր օրինակով, կան այդպիսիք։ Ոչ, չունեմ այդպիսի սխալներ, չունեմ, որտև եթե ես որևիցե մեկի վիրավորում եմ, ասենք թե աշխատանքի բերումով, դա ինքս ինձ էլ եմ վնասում, ես ամբողջ գիշեր կարող եմ չքնել, մինչև որ չկանչեմ, չպարզաբանեմ և չապացուցեմ, որ իմ խոսքս ճիշտ է եղել, սինքը համոզում եմ, որ ես ճիշտ եմ եղել, իսկ եթե սխալ եմ, ընդունում եմ սխալս, դա էլ կա, որ կարող եմ ընդունել սխալս։ Հարաբերությունների մեջ ինչն եք գնահատում և ինչն եք բացառում։ Հարաբերությունների մեջ գնահատում եմ նախ և առաջ հավատարմությունը, ես սիրում եմ, որ մարդիկ միմյանց հանդեպ հավատարիմ են լինում, ճիշտ են լինում էլի, չգիտեմ։ Եթե գնահատում եք հավատարմությունը… Շիտակ մարդկանց եմ սիրում, կեղծ մարդկանց չեմ սիրում, չեմ սիրում խոսքի մեծամիտ մարդկանց, որոնք որ չունեն դրա իրավունքը, այ ովքեր որ ունեն իրավունքը, որ լինեն մեծամիտ, դա ես ընդունում եմ, բայց տակը փախած, դա տակ մարդկանց մեծամտությունը չեմ ընդունում։ Բայց ովքեր ունեն իրավունք, նրանք մեծամիտ չեն էլ լինում։ Չեն էլ լինում, այո, կյանքը, այո, և ինչքան խելացի ու ինչքան, չգիտեմ, համենայն դեպս իմ ճանապարհ միշտ լավ մարդկանց եմ հանդիպել ես։ Պետք է հարցնեմ, եթե հավատարմությունն եք գնահատում, դավաճանություն տեսել եք։ Դավաճանություն, դե նայած որ տեսանկյունից եք ասում, դավաճանություն,
Դավաճանում տարբեր կարող են լինել։ Իհարկե տարբեր կարող են լինել։ Ես կարծում եմ, որ դավաճանություն կարող է լինել, որը չեմ ների։ Բայց այդպիսի բան չի եղել իմ ճանապարհին, որ ես ասենք դավաճանություն։ Չէ։ Աշխատել եմ կյանքում։ Հա, ինչպես ինչի՞ չեք ների կյանքում։ Ինչը չեմ ների։ Չգիտեմ։ Երևի ամուսնու դավաճանությունը չեմ ների։ Հա, այդ աստված չէ։ Բայց ամեն դեպքում գիտեք, բնավորությանս մեջ մի էսպիսի գիծ ունեմ, որ ցանկացած պարագայում գտնում եմ արդարացնող հանգամանք։ Այսինքն դավաճանություն չեմ էլ դավաճանվում, որովհետև ինձ դավաճանող մարդու մեջ էլ եմ դրականը գտնում։ Ամեն կերպ աշխատում եմ արդարացնել տվյալ մարդուն, եթե նա սխալ է գործել, աշխատում եմ արդարացնել, որ ուրեմն հանգամանքներն են ստիպել, որ նա խոսքի մեջ ինձ դավաճանի։ Որ կոմպոզիտորն է ձեզ ավելի հոգեարազատ։ Ինձ հիմնականում հոգևոր երաժշտությունն է շատ հարազատ, հոգևոր երաժշտությունը։ Եվ ինչու, որովհետև փոքր տարիքից միշտ ինձ տատիկս եկեղեցի է տարել։ Նախասեմ, որ ես 46 թվին են հայրենադարձ են եղել ծնողներս։ Հարենադարձ են եւ 46 թվին Հունաստանից են եկել։ Եվ տատիկս հենց սկզբից փոքր տարիքից ինձ միշտ եկեղեցի է տարել։ Գուցե դրանից է իմ մեջ եւ բարիությունը, եւ խիղճը, եւ հոգեւոր երաժշտության հանդեպ ունեցած իմ սերը։ Այն ինչ պրոֆեսիոնալ է, այն ինչ բարձր աստիճան, այսպես ճաշակով է, ես կարող եմ ընդունել, հավանել, սիրել, սիրով լսել։ Որպես ղեկավար ամբիցիոզ եք։ Ոչ։ Ոչ։ Ինձ այդ առաջի դասանի երեխան կարող է հարցեր լուծել, գալ եւ ասել, որ այ ես ես դասատուին չեմ ուզում, բայց չեմ ուզում մամաս իմանա, խոսքի օրինակ։ Այդ վստահությունը կա։ Այո, այդ վստահությունը կա։ Եվ ես կարող եմ այդ հարցերը լուծել։ Երեխայի հետ էլ կարող եմ։ Ում հետ եք ավելի հեշտ աշխատում, երեխաների թե մեծերի։ Մի տեղ ղեկավարում եք, մյուս տեղը ուսուցանում։ Իհարկե երեխաների հեշտ ավելի հեշտ։ Ինչի՞։ Որտեղ նրանք ավելի պարզ են, ավելի մաքուր են, անկեղծ են։ Անկեղծ են։ Վերջերս այ հենց մի շաբաթ առաջ ուրեմն աշակերտներից մեկը ասում էր, «Սեմ Արկարովնա, ախր հիչ ժամանակ չունենք, մենք ձեր ասածները տանը անենք, ինչի՞ եք իզուր տեղը դուք այդպես ձեզ ոնց որ ասինց բարկացնում եք, արդեն ես չեմ հասկանում, ինչ պիտի անեմ, ախր դու պիտի սովորեք»։ Ախ, մտեցում էլ այդ երեխաները, այդ անկեղծ ճիշտ գնահատել ունեն երեխաները, հետո նրանց աչքից ոչինչ չի վրիպվում։ Ցանկացած դեպքում ես միշտ լարված եմ, որ ավելորդ արտահայտություն չլինի, չափի մեջ լինեմ, եւ առհասարակ չափի մեջ եմ մարդկանց շատ սիրում։ Նրանք ովքեր իրենց տեղը գիտեն, չափի մեջ են։ Ինչպիսի մայր եք։ Կարծում եմ լավ մայր եմ եղել, բայց նորից եմ ասում, աշխատանքը ինձ շատ ավելի ժամանակ է պահանջել։ Եթե տատիկս չլիներ, իրոք եթե տատիկս չլիներ, գուցե մի այլ կերպ որպես մայր, բայց ճիշտ պահանջկոտ մայր եմ եղել։ Երբեք իմ երեխայի ոնց են ասում, քնած ժամանակ եմ սիրել, այդ կարգի մայր եմ։ Իսկ սիրել, մեղադրել, խղճալ, այդ էտապները ձեր ու ձեր աղջիկների միջև արդեն անցել եք, թե դեռ սիրելու պրոցեսում եք։ Չէ, ես հիմա ավելի շատ հակված եմ թորնիկներից հանդեպ։ 6 թորնիկ ունեմ եւ միայն թորնիկներից են կարողանում ինձ լարված վիճակից հանել։ Երբ որ ես հոգնած եմ ու լարված եմ ու չեմ գտնում խոսքի անարդարացի, ինչ որ հարց չի լուծվել, միայն թորնիկս է կարողանում ինձ այդ վիճակից հանել։ Անկեղծորեն։ Ում հետ եք հաճախ խոսում։ Հաճախ խոսում էի տատիկիս հետ, մայրս շատ խիստ է եղել։ Հիմա ունեմ դպրոցում, նու չափի մեջ անկեղծ։ Չափի մեջ անկեղծ կարող եմ լինել, ում որ վստահում եմ։
Այմա ես ձեզ վստահում եմ և կարող եմ հանգիստ ամեն ինչ խոսել, անկեղծ օրեն եմ ասում։ Դպրոցում էլ ունեմ հասակակից, երիտասարդների հետ էլ կարող եմ անկեղծ լինել, չգիտեմ, ինձ թվում է, որ ձեզ հետ խոսելուց ես հասկացա, որ նույն մայրիկի նկատմամբ այդ խստությունը դուք ամեն դեպքում ոչ դրական եք այդքան էլ գնահատում, բայց նաև ասացիք, որ նաև խիստ ծնող եք եղել։ Ոչ դրական ընդունում եմ, մայրս ես գիտեք ոնց եմ մեկնաբանում, որովհետև նաև հոր և մոր դերն է ստանձնած եղել։ Ես իմ երեխաներին ավելի շատ եմ ազատություն տվել, հետո միակն եմ եղել, ես դա արդարացնում եմ մորս կողմից, ասենք թե այդ, բայց երեք աղջիկներից ես շատ ազատ եմ մեծացել, իրենց չափը միշտ իմացել են նրանք, դա դաստիրակելով չի, ամենայն դեպս ես վստահ եմ, որ ներքուստ, ինչ-որ ներքուստ պետք է լինի, դաստիրակությունը ամեն դեպքում։ Ինչ խոսք դեր կա և միջավայրի և ընտանիքի, բայց հիմնականում պտի ներքուս դաստիրակված լինի, իմ կարծիքն է։ Ձեր հայրենիքը որն եք համարում։ Իմ հայրենիքը ես Լոռու մարզը, ես ծնվել եմ Ալավերդիում, բնականաբար իմ հայրենիքը շատ-շատ եմ սիրում, ես հնարավորություն եմ ունեցել խոսքի մեկնելու արտասահման, բայց նորից պիտի ասեմ, տատիկիս խորհուրդը երբեք ոտքը դուրս չհանես քո հայրենիքից, դա ինձ համար եղել է որոշիչ դեր է խաղացել, երբեք չեմ մտածել և երեխաներիս մեջ էլ եմ դա սերմանել, որ դուրս չգան, ինչքան էլ վատ լինի Հայաստանում, մնան Հայաստան, դուրս չգան։ Ձեզ թույլ թե ուժեղ կինեք համարում։ Համարում եմ, որ ուժեղ եմ, որովհետև ցանկացած հարցում կարող եմ համբերատարությամբ, գուցե ինչ-որ տեղ խստությամբ և բարիությամբ հաղթահարել, կարծում եմ ուժեղ եմ։ Տղամարդիկ ուժեղ կանանց սիրում են։ Տղամարդիկ ինձ թվում է, որ շատ ուժեղ կանանց չեն սիրում։ Կամ էլ վախենում են։ Վախենալ չէ, չեն վախենում կարծում եմ, բայց չեն սիրում, ամեն դեպքում կնոջ բնորոշ կողմերը պետք է լինի ամեն դեպքում, ուժեղ լինելով չպետք է կանացիությունը կորցնի կինը, ստույն պիտի մնա նաև կին, կանացի պետք է մնա ուժեղ լինելով անդերց։ Հաճախ ասում են կնոջ ուժեղությունը նրաթուլության մեջ են։ Չեն կարող ասել։ Ձե դե իրականում թույլ էլ ենք, շատ հարցերում շատ թույլ ենք, բայց և կարողանում ենք հաղթահարել, ինձ թվում է, եթե կնոջ մտքում կա, անպայման կհաղթահարի, ես այդպես եմ կարծում։ Երջանկությունը ինչի մեջ եք գտնում, որտեղ է երջանկությունը։ Կարծում եմ ընտանիքում, աշխատանքի վայրում, ինչու չէ, ամեն տեղ որտեղ որ հասկացված ես, կոնկրետ ինձ համար այդպես է, որտեղ որ քեզ ճիշտ են հասկանում, այդ պահից սկսած դու քեզ երջանիկ ես զգում։ Բավարարվել կյանքում կարող է բերել հենց երջանկության, թե պետք է չբավարարվես, որ հասնես ինչ-որ արդյունքների։ Բավարարվել կյանքում, ես շատ քչից էլ բավարարող մարդ եմ, մի փոքրիկ ժպիտ է ինձ կարող է այսպես թևեր տալ, մի փոքրիկ բարի այսպես խոսկը ինձ կարող է ոգևորել, անգամ այս տարիքում ես կարող եմ ոգևորվել մի փոքրիկ ժպիտից, բարևի ինտոնացիայից ես կարող եմ ինձ լավ զգալ կամ վատ զգալ։ Վախենում եք կյանքում ինչ-որ բանից։ Վախենալ կյանքում, վախենալ նկատի ունեք տագնապ։ Առհասարակ մարդիկ ունեն չէ վախեր, վախեր, որոնք նույնիսկ չեն բարձրաձայնում, բայց կա, հենց է տագնապը, որ կարող են չումի պահի
զգաց, որ ինչ-որ բան է։ Ես վախենալու պահեր շատ եմ ունենում։ Հիմա որ ասեմ, գուցե ծաղելի թվա, բայց տարեվերջան հաշվետու համերգին խոսքի։ Ամենահասարակ օրինակը ձեզ բերեմ, յուրաքանչյուր դասատու իրեն աշակերտի ելույթով է տարապում։ Հենց վերջան այս վերջացավ, արդեն հանգիստ շունչ են քաշում։ Ես ամբողջ ընթացքը 1.5 ժամ յուրաքանչյուր կատարումի հետ տարապում եմ, ինչ առումով է տագնապը, այդ վախի զգացողությունը ինձ չի ազատ թողնում։ Ես լարված մինչև վերջի րոպեն, որ հանկարծ երեխան, դե ամեն դեպքում կարող է, չէ՞, չնվագել, հիմա չստացվեց, չստացվեց, այդ այս չեմ ընդունում, ես ուզում երեխան ինչքան կա, որ պետք է անպայման ցույց տա իրեն հնարավորությունները, ի վերջո ղեկավարության առջև մեծ պատասխանատվություն եմ զգում, միշտ։ Ինչի համար եք ափսոսում? Ինչի համար եմ ափսոսում? Անձնական նկատի ունեք ափսոսանք։ Ափսոսանք ամեն առումով։ Ափսոսում եմ, որ մեր երկրից տեղափոխվում են։ Ունակ կուզենամ, որ Հայաստանում այնքան լավ լինի, ինչպես որ ձգտում են Միացյալ Նահանգներ, տեղափոխվի Միացյալ Նահանգները Հայաստան եւ բոլոր գնացածները, այսպես ցանկությամբ, մեծ ցանկությամբ հետ վերադառնան։ Իսկ եթե անձնական կյանքում? Անձնական կյանքում կարծում եմ, որ ինչ որ ցանկացել եմ, եղել է։ Ի վերջո այդ ցանկությունները մինչև որոշակի տարիքի ես ցանկությունները ավելի այսպես վառ արտահայտում, մինչև 50 տարեկան, հետո արդեն սկսում ես ապրել քո երեխաների, ընտանիքի, թոռնիկների, ամենայն դեպս ինձ մոտ այդպես է։ Վախենում եմ, գիտեք ինչից, շատ վախենում եմ, շատ ուզում եմ, որ թոռնիկներից կայացած տեսնեմ, հատկապես մեծ թոռնիկս եմ ուզում։ Կայացած մարդիկ ինչպես են դրսևորվում, որն է ըստ ձեր սանդղակի կայացվածության աստիճանը։ Կայացված մարդիկ, որ գիտեք ինչ, որ ծնողը կարողացել է այնպես անի, որ երեխան ուսում ստանա, անպայման կրթված լինի։ Բացի դրանից, կայացած մարդը պետք է իրեն աշխատում, չեմ սիրում միջակություն։ Ցանկացած աշխատանքում ես այն կարծիքին եմ, որ իրենց աշխատասիրությամբ կարող են առավելագույնից հասնել։ Ինձ մոտ այդպես է։ Ես կարծում եմ, որ բոլորը կարող են, եթե ձգտումը լինի, անտարբերությունը չլինի։ Այ ես ինչի հարցրեցի վախերի մասին, նաև հենց այս հարցը հետաքրքիր էր, որ ես եկա այն հիզրակնման, որ ես վախենում եմ չկայացած մարդկանցից։ Երևի կյանքում ամենավտանգավոր մարդիկ շատ վտանգավոր են, շատ ճիշտ եք, շատ վտանգավոր են։ Վտանգավոր են, երբ որ իրենք իրենց մասին շատ մեծ կա, եւ հիմնականում ոնց ասեմ, նորից եմ ասում, հնարավոր է բարձրագույն կրթություն չունենա։ Ես այսօր ունեմ մասնագետներ, որոնք միջնակարգ մասնագիտական կրթությամբ են աշխատում, բայց սքանչելի աշխատանք են ցույց տալի, այհենց այդ աշխատասիրության։ Մարդու մեջ ամենագնահատելի կողմը ինձ թվում է աշխատասիրությունն է։ Անտարբերմանց մարդկանց տանել չեմ կարող, աշխատանքից մեջ էլ չեմ կարող տանել։ Տարիքից խոսեցինք, տարիների փորձը թույլ է տալիս, որ մարդ ինչ որ էտապում կարողանա խորհուրդներ տալ։ Ո՞ւմ եք խորհուրդ տալիս հաճախ։ Գիտեք ինչ, այ բնավորությանս մեջ այսպիսի մի գիծ կա, երևի թե իրոք տարիքս է թույլ տալիս, եթե ինձ ինչ-որ մի բան դուր չի գալիս, ասենք դասատուի վարքագծում, հիմա վերջերս շատ է տարբերվում խորհրդային շրջանի և ներկայիս դպրոցի այդ կարգավիճակը, հիմա եթե թույլտվություն են ուզում, կարող են գալ ու ասել, որ ես վաղը այսինչ ժամին, այսինչ գործով պետք է բացակայեմ։ Ես անպայման ասում եմ, որ դուք թույլտվություն չեք ուզում, դուք ինձ տեղեկացնում եք, թույլտվություն ուզելու համար այսպես պետք է լինի։ Ես դպրոցում ինչ-որտեղ շատ-շատերի համար իրոք խորհրդատու եմ, որովհետև ընտանեկան հարցեր են լինում, որ կարողանում են կիսվել ինձ հետ, և ես կարծում եմ, որ ճիշտ ուղություն եմ տալիս։ Ամեն դեպքում ասում եմ, համբերատար եղեք, առաջինը համբերատար,
Երաժիշտ եք, ուզում եմ իմանալ, սիրահարվել եք ձեր ամուսնուն ու առհասարակ։ Իհարկե սիրահարվել եմ, սիրահարվել եմ և նոր եմ ամուսնացել։ Ես սկսել եմ աշխատել, 2 տարի աշխատել եմ այ խստության պարագայում ծնողիս, նաև դա էր, որ պիտի ուսուցման ընթացքում չամուսնանաս, պիտի այո, ես Երևանում եմ սովորել և մայրս ասում էր, հանկարծ մտքովը չանցնի, պիտի ուսումը վերջացնես, աշխատես, սկսես աշխատել, նոր միայն, դե դա զգացմունքներին իհարկե դա չի կարող թելադրանք հանդիսանա, բայց ես իմ ամուսնուն սիրել եմ, եւ ամուսնացել եմ, սիրով եմ ամուսնացել։ Եթե չսիրեիք, կամուսնանայիք։ Չէ, չէ ամուսնանա։ Չնայած, որ ամուսինս միշտ հարկի ժամանակ, ասում է, չէ, դու ավելի շատ նվիրված ես քո դպրոցին, ավելի շատ նվիրված ես քո աշխատանքին, լինում են այդպիսի, ընդ որում ես ավելի անկեղծ ասեմ, տնորինությունը 84-ից ես տնորեն եմ եղել, ուրեմն տնորինությունը իմ ամուսնու սրտով չի եղել, դա հանգամանքների բերումով եմ ես տնորեն դարձել, երբեք ձգտում չեմ ունեցել տնորեն լինել, և հիմա երբ որ երիտասարդները շատ ցանկանում են, անկախ նրանից կարող են, չեն կարող լինել տնորեն, այո, կարող են լինել տնորեն, թե չէ, ես միշտ ասում եմ, որ դա շատ դժվար է, հեշտ չէ, պետք է կարողանաս յուրաքանչյուրի բնավորության հետ, յուրաքանչյուրի հետ ճիշտ ճանապարհ անցնես, շատ դժվար է ղեկավարել, մանավանդ երբ որ մարդու տեսակ կա, որ ոչ մի կերպ չի ուզում ընդունի ինքը և վերջ, այդ կարգի մարդկանց դժվար է կոլեկտիվի մեջ, բայց ամեն դեպքում հաղթահարվում եմ կողմից, կարողանում եմ հաղթահարել։ Դուք ձեզ հաջողակ մարդ համարում եք։ Համարում եմ, ինչու չէ, հաջողակ մարդ եմ, իհարկե հաջողակ մարդ եմ, եթե բոլոր ցանկություններս գրեթե կատարվել են, հարգված են ընտանիքում, շրջապատում, աշխատանքիս վայրում, կարծում եմ, որ հաջողակ եմ։ Պետք է հարցնեմ, բայց մինչ հարցնելս ուզում եմ ձեզ հնարավորություն տալ, որովհետև շատ հաճախ մեր հյուրերը հնարավորություն ունեն 2-3 հարցի, որ ինձ տան։ Եթե ունեք հարցեր, որ կուզենայիք այս ձևաչափի շրջանակում ինձ հարցնել, ես այդ հնարավորությունը ձեզ տալիս եմ, մեծ սիրով կպատասխանեմ, եթե իհարկե կան այդպիսի հարցեր, կամ կան հարցեր, որոնք որ դուք չէիք ուզի, որ ես ձեզ տամ, տվեցի։ Չէ, այդպիսի հարցեր գրեթե չեղավ, չեմ կարող ասել, որ կար, բայց ձեր մեջ մի շատ դրական կողմ եմ ես գնահատում, որտեվ իրոք միշտ չէ, որ մարդիկ կարող են անկեղծանալ, դուք կարողանում եք ձեր վերաբերմունքով, ես շատ դժվար եմ ինձ համար հարազատ մարդիկ ընտրում, կյանքում շատ դժվար եմ ես ինձ համար հարազատ մարդիկ ընտրել, խոսքի ուսանողական տարինից ունեմ 1 ընկերուհի, դպրոցական տարինից 2-ը, այդ ինձ շատ քիչ են ինձ համար, և իսկապես ընկերներ են, հա, իսկապես ընկերներ են, ձեր մեջ ինչ-որ մի հարազատ, ես չգիտեմ, ես ինքս ինձ էլ եմ այդ հարցը տվել, ինչն է, բայց իրոք այդ դա էլ եմ համարում հաջողություն, որ ձեզ ճանաչեցի, ձեզ հետ շփվեցի, այդ մեկամսյակը ինձ ստիպեց ինչ-որ որոշակի պահերի մոռանալ, իհարկե ինձ անհանգստացնող ցավոտ հարցեր էլ ունեմ ես, մոռանալ, այդ դա համարում եմ, որ դա ձեր ամենա այսպես մեծ հաղթանակն է։ Ես շնորհակալ եմ շատ, շատ ջերմ է, ես ասեմ դրա գաղտնիքը, որովհետև ես ինքս շատ անկեղծ եմ։ Ես էլ եմ սիրում անկեղծ մարդկանց, ինձ ու մարդկանց չեմ սիրում։ Ու ընտրում եմ հյուրերին, ում հետ կուզեմ անկեղծ լինեմ, ու կուզեմ, որ ինձ հետ անկեղծ լինեն, ես դրա համար ձեզ շնորհակալ եմ։ Ինչ գին եք վճարել հաջողության համար։ Ինչ գին եմ վճարել։ Անքուն գիշերներ, որտեղ
ստիպված եմ եղել օրվա ընթացքում այն ինչ որ չեմ հասցել գիշերը հասցնել առողջության չեմ բողոքում առողջությունս աստված թող ինձների չեմ բողոքում բայց լիարժեք նվիրվելով իրոք դու ինչ որ ես շատ անգամ գիտեք ինչ արտահայտություն եմ ասում կյանքիցս մեկ օր էլ տարակ երբ որ հանկարծ մի բանից դուր չի գալիս դասատուներից ասենք երբ որ ասում եմ այդ նախադասություն նրանք հասկանում են ինչ եմ ուզում ասել ասում կյանքիցս մեկ օր էլ տարակ այսինքն ճիշտ չմեկնաբանված ճիշտ չհասկացված չեմ սիրում երբ որ մտերիմ են լինում եւ մտերմությունը աշխատանքի մեջ կարող է ինչ որ որոշակի ես բոլորի հանդեպ աշխատում եմ լինել ճիշտ, շիտակ, անկողմնակալ։ Ամենայն դեպս ես ներկուստ այդպիսին եմ։ Թե ինչքանով եմ ընկալվում, կարծում եմ ընկալվում եմ ճիշտ ընկալվում։ Ես էլ եմ կարծում։ Այդյան։ Ես էլ եմ այդպես կարծում։ Հա։ Շնորհակալ։ Ներ Լիպսի Մեշահինյանը։ Ձեր ծերբնական մայքն ու ձեր բացառիկությամբ դարձեք անկրկնելի Ամենարևը The sins of the past have come See how they sit down together Գույների ներդաշնակությամբ ստեղծեք ձեր ինքնատիպ ոճը Արմվի Թող ոճը ձեզ հարմարվի։ Alla Prof. Ամենացածր գները լոռու մարզում։ Հարմարավետ եւ նրբաճաշակ կահույք պատրաստված բարձրորակ նյութերով, բարձրակարգ մասնագետների հմուտ ձեռքերով։ Մեզ մոտ կարող եք իրականություն դարձնել ձեր երևակայությունը։ Պատվիրում եք կահույք միայն ձեր գրասենյակին, տանը եւ ճաշակին համապատասխան, եւ այս ամենը երաշխիքով, հետ երաշխիքային սպասարկմամբ, ապառիկ վաճառքով, սեղչերով եւ նվերներով։ Alla Prof. Բարձր որակ, ցածր գներ։ Քաղաք Վանաձոր, Վարդանանց 1, Կոտորակ 1։